Շնորհակալ եմ պարոն Դումանյան, պարոն Սերոբյանը ներկա է, խնդրեմ պարոն Սերոբյան. Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ես պարզապես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել հոգաբարձուների խորհրդին և նշել, որ ես և իմ շուրջ ձևավորված թիմը, ինչպես նաև պրոֆեսոր Ատասախոսական անձնակազմը, միտված ենք առաջնահերթ լուծելու կրթության որակի խնդիրը և այդ ասպեկտում նաև մեծացնել փունկրթության հարցերում հետազոտական բաղադրիչի, ինչպես նաև գործնական պարամունքների քանակը, դա շատ կարևոր եմ համարում, որովհետև այսօր մեր ուսանողները պիտի նշել, որ ունեն բավականին լավ գիտելիքներ, բայց հմտությունների և կարողությունների տեսակետից մի փոքր գոյացուցիչ չեն արդյունքները զուտ պայմանավորված գործնական պարամունքների քանակով։ Իհարկե, այս ասպեկտով ցանկանում եմ նշել, որ շատ կարևոր եւս մեկ բաղադրիչ աչքաթող չի արվելու, ավելին լինելու ուշադրության կենտրոնում, խոսքը մոտ 500 աշխատակիցների սոցիալական խնդիրների հարցերին միշտ անդրադառնալու պահանջ է։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ ենք, պարոն Սերոբյան, հարգելի գործընկերներ, հարցեր ունեք։ Չկան հարցեր, ըստ այդմ քվեարկության է դրվում հարցը, ովքեր են կողմ Երևան Սերոժայի Սերոբյանին հաստատել Երևան Սերոժայի Սերոբյանի ընտրությունը որպես Շիրակի Միքայել Նալբանդյանի անվան պետական համալսարանի ռեկտոր։ Կող դեմ չունենք, որոշումը ընդունված է, պարոն Սերոբյան, հաջողություններ ենք մաղթում ձեզ և համալսարանի ողջ կոլեկտիվին և ուսանողներին։